Մարտի 6-ին ծնվել է Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի կինը՝ Ռիտա Սարգսյանը։ Նա 2020 թվականի նոյեմբերի 20-ին մահացավ կորոնավիրուսի պատճառով։ Այսօր նա կդառնար 61 տարեկան։ Հայ հայտիներից շատեր իրենց սոցիալական էջերում անդրադարձել են Ռիտա Սարգսյանի ծննդյան օրվան։ Ավետ Բարսեղյանը հոլովակ էր հրապարակել ու դրանից գրել հետևյալը. «Ինչքան երջանիկ ենք, որ դուք ծնվել եք, ինչքան օրհնված եմ, որ ճանաչել եմ քեզ, լուսավոր տիկին»։ Գրել էր Ավետ Բարսեղյանը։ Առաջարկում ենք նաև դիտել հոլովակը առանց մեկնաբանության։